Ահա այսպիսի վիճակ էր Հայփոստի 0054 բաժամունքում։ Հունվարի 4-ից սկսած այս բաժամունք չի դադարում թոշակառուների հոսքը։ Սակայն այստեղ հայտնված շատ մեծահասակներ պարզապես շեմքից հետ են դառնում, տեսնելով այս կուտակումները։ Իսկ հերթում կանգնածներն էլ շատ հաճախ դուրս են գալիս ոչ թե գումարը ձեռքներին, այլ միայն այն ցուցակի համարով, որտեղ պետք է փնտրեն և գտնեն իրենց անուն ազգանունը։ Առաջ դու կամ փողոցը մի ապրում, ընդեղ տված է, գնացին դեղ, ասին տվել ենք մեկ, ես էլ ինքը գրես տվեց անուն ազգանունով, ասես գնացեք ընդեղ, 5 օր է ես տեղ եմ, հոգնել եմ ես հերթերից արդեն, քիչ անում զզվեմ, թողեմ այդ անուն, թերապես չստանեմ։ Բաժամունքի վարիչ Սիրվա Ղազարյանը պարզաբանեց իրավիճակը, խառնաշփոթի պատճառը շենքային պայմաններն են և ցուցակներում առկա անճշտությունները, որոնք ստացվել են թաղամասի սոցապ կենտրոնից։ Ցուցակները շատ խառնատպված, շատ խառը։ Փնտրում ենք, գտնում ենք, տարբեր երկրորդ թաղամասի բնակիչը հայտնվել է 4-րդ թաղամասում, երրորդի բնակիչը գյուղում է հայտնվել։ Ամբողջ անհատական մի մարդու համար 15-20 րոպեա պետք է մենք ցուցակները հայտնաբերենք, բայց սպասարկումը գնում է նորմալ բարձր մակարդակով։ Թոշակառուներին թե բանավոր, թե գրավոր կերպով զգուշացվում է, որ սպասեն տներում, փոստատարները թոշակը կբերեն, սակայն այդ գործընթացն էլ է երկարում, քանի որ ընդամենը 2 փոստատար է աշխատում, և հարյուրավոր թոշակառուներ կրկին շտապում են փոստային բաժանմունք։ Այսօր 11-ն է, մենք չենք ստացել։ Դու ասում ես տուն են ու երեկել ենք եկել։ Մի 3 անգամ եկել գնացել ենք նանից առաջ, ապա 4 անգամ այսօր գալիս ենք, չենք կարողանում ստանանք։ Ասում ես տուն են, տներն են ուղարկել բաժանելու, սուտ է։ Այն ժամանակ լավ էր, մեծ էր տեղը, բոլ մարդիկ նստում էին, բան էին անում, այստեղ փոքր տեղ է, գալիս են չեն կարող։ Հա, նոր են տեղափոխել, ես գիտեմ, բայց սենց չի ստացվի, ժողովուրդ են, գնում են գալիս են, 5 օր այն կինը, 2 օր գնում է գալի, առաջի թաղն է, առաջի թաղից է, չի կարում ստանա, երեկ եկել է, այսօր եկել է, տներն են տալի, բայց սենց չի կարելի։ Նկատենք, որ թոշակի ուշացմանը զուգահեռ տատիկ-պապիկներին զայրացնում էր նաև փոստային բաժանմունքի շենքային պայմանները։ Նկուղային հարկում գտնվող բաժանմունք մտնելու համար մեծահասակները աստիճանները մի կերպ էին հաղթահարում։ Մնացած գուցե ուղվի, գուցե կարգավորվի, բայց այն աստիճաններից քանի կին տարիքով կին սոտ են տվել։ Այս են ուժեղ մարդիկ, այն օր գրկել են 3 կնոջ ցեցել։ Այսօր ես իմ կնոջ, որ ոտքերը թույլ են, չէի կարող բերեներս, որ ինձ հետ խոսեր, ասում եմ ընդեղ, ասում եմ գնա բեր, մի կերպի չեցրա բերել են, որ տեսնեն։ Երրորդ թաղամասը ու ստորագրել են թե երբ որ փող կլինի, այս ստորագրեք, թող ձերոնցից մեկը գա ստանա, ոչ տանջվի։ Հայփոստի մամուլի և հասարակայնության հետ կապերի բաժնի տեղեկատվության համաձայն մայրաքաղաքում ապրող 140,000 թոշակառուներից 120,000-ը թոշակները ստանում են Հայփոստից, իսկ 20,000-ը ՎՏԲ Արմենիա բանկի միջոցով։ Կարնե Մանգասարյան, Արմեն Շահոյան, Երկիրն Այսօր։